Ձորայի միավորման հրամանատարի ուղեկցությամբ բարձանում ենք մարտական հենակետեր։ Առաջնագծում մեզ դիմավորում են մարտական հերթապահություն գրող ստորաբաժանման սպաներն ու Ծանիգորիա վարժական հավաքների պայեստազորայինները։ Իսկի ավակ կրտսեր սերժանտ Ասատերյանը։ Գնդապետ Ալեքսանդր Ծականյանը 1+1 ողջունում է սահմանը զգող պայեստազորայիններին, հետաքրքրվում նրանց հոգսերով, ոգով ու տրամադրվածությամբ։ Օգտվելով ընձեռված հնարավորությունից մենք էլ զրույցի բռնվեցինք և ծանոթացանք Ծանիգորիա վարժական հավաքների շրջանակում բանակի շարքեր ամալերած պայեստազորայինների հետ։ 1983 թվականի զինված ուժերում։ Խոսելով վարժական հավաքի դրան ներգրավելու իր պատրաստակամության մասին, խորհրդային, այնուհետև հայկական բանակում 34 տարի զինվորական ծառայություն անցկացրած փոխգնդապետ Տիգրան Կոստանյանն ասում է. Ընտանիքի տեր են բոլորն էլ, չկա մեկը, որ ցանկություն չունենար գալու ու պաշտպաներ իր հայրենիքը։ Շարունակելով խոսքը, 58-ամյա պայեստազորայինը հպարտությամբ նկատում է, թե պետ օրեր առաջ են ստանձնել մարտական ներտապահությունը, այնուհանդերձ արդեն իսկ մերվել, դարձել են մի ընտանիք, պատրաստ ուսուսի պաշտպանելու իրենց վստահված սահմանահատվածը։ Բոլորս էլ հասկանում ենք, ինչի համար ենք ստեղ, եկել ենք պաշտպանել մեր հայրենիքը, մեր սահմանները։ Ճիշտ ասած, շուտվանից չէի մարտական դիրքեր եղել, մինչև Ավեսկի գալնել ուզեցել եմ գամ, ասենք այդ միտքի մեջ Պավեսկիս եկել է։ Ապրիլյան մարտական գործողությունների եւ 44-օրյա պատերազմի մասնակից Արտակ Վարդանյանը շեշտում է. Մեծ պատրաստակամությամբ է ներգրավել հավաքին, իբրև պատերազմի անմիջական մասնակից լավ գիտի հավաքի դերն ու նշանակությունը։ Սաղս էլ ընտանիքատեր ենք, սաղս գիտակցում ենք, որ մի բրունստ ենք եղել այստեղ։ Մեր զինվորներին ենք դուխ տալիս, նախ առաջինը եկած օրվանից ասում եմ թե ջան ոնց եք, ասում եմ դուխով վարխեն եղեք։ Բաներ կա, որ նոր եմ սովորել ու շնորհակալ եմ այս հավաքների կազմակերպիչներին։ Առաջնագծում պատիվ ունեցանք ծանոթանալու նաև հանրակրթական դպրոցի ուսուցիչ Հայկ Մխիթարյանին։ 2 տարի առաջ նմանօրինակ, սակայն այն ժամանակ Երամսիա վարժական հավաքներին ներգրաված, դրա ավարտին լեյտենանտի զինվորական կոչում ստացած պայեստազորայինը նկատում է, ի տարբերություն նախորդի, ներկայիս 25-օրյա հավաքների ձևաչափը առավել նախընտրելի է, զուրկ Երամսիա հավաքներին բնորոշ անհարմարություններից։ Որովհետև ընտանեկան խնդիրներա, ընտանիքի հետ կապված հոգսերը դժվար է 3 ամսում ասենք կուտակվում են, հետո խնդրահարույց իրավիճակներ են առաջանում, իսկ մի ամսում ինձ թվում է որևէ մեկը չի դժգոհի, որ նորմալ է, այս 25 օրը ինձ համար ավելի ընդունելի տարբերակ է։ Իմի բերելով ասվածը, սամանը ասկող պայստազորայինները նկատում են, չնայած ժամկետային ծառայության հետ որոշ նմանությունների, այդուհանդերձ ներկայիս զգացումները քիչ այլ են։ Վստահեցնում եմ բոլորին, որ մենք կանգնած ենք ստեղ կանգնած են այն մարդիկ, ովքեր սիրում են իրանց հողը ու պետք է պաշտպանեն ցանկացած գնով։ Ինչ գնով է լինի, պետք է պայքարենք ու պաշտպանենք մեր սահմանները։ Հայկ, բոլորին եմ շնորհակալ։ Բարձր գնահատելով պայեստազորայինների մարտական հերթապահության իրականացման ընթացքում ցուցաբերած գոնությունն ու աջալրջությունը, զորամիավորման հրամանատար գնդապետ Ծականյանը առավել աչքի ընկած պայեստազորայիններին հենց մարտական դիրքում պարգևատրեց պատվոգրերով, մաղթեց բարի և արգասաբեր ծառայություն։ Ներսես Իվանյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։